տեղադրվել է նոր LED լուսատուներ, որոնք ավելի խնայող են, նայեք, տեսեք, նորը եւ հինը։ Դիզայնով, տեսքով սրանք ավելի նայվող են, լուսատվությունը լավ։ Մայրաքաղաքում շարունակվում է համալրվել էներգախնայող լուսատուներով լուսավորվող փողոցների ցանկը։ Աշխատանքներն արվում են Երևանի քաղաքապետարանի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Հայաստանյան գրասենյակի համատեղ քաղաքային կանաչ լուսավորություն ծրագրի շրջանակում տնտեսված միջոցների հաշվին։ Երևանում լուսավորության փոփոխությունը էներգախնայող լույսերով, մենք դեռ մեր նախընտրական խոստումում էինք այդ հայտարել դրա մասին, ամբողջ 2019 թվականի ընթացքում մեծ աշխատանք իրականացվեց, զգուշագրումներ իրականացվեց մեր միջազգային դոնոր կազմակերպության հետ, UNDP-ի հետ համատեղ ծրագրեր տարբեր մշակվեցին, որը որ նախկինում եղել էին, նա ավելի կատարելագործվեց եւ մենք մեծ քանակությամբ էներգախնայող լուսատուներ ձեռք բերեցինք։ Երևանի համաչափ զարգացման նախընտրական խոստումն այսօր գործնական փուլ է տեղափոխվել։ 2029 ամբողջությամբ էներգախնայող LED լուսատուներով կլուսավորվեն Դավթաշեն եւ Նուբարաշեն վարչական շրջանները։ Ծրագիրն ավարտական փուլում է։ Նախնական փուլում մենք Երևան քաղաքի բյուջեից 100 միլիոն դրամ էինք նախատեսել եւ հաջորդ 100 միլիոնը մենք պարտավորություն ունենք, որ կվճարենք էներգախնայողության հաշվին գալիք 5 տարիների ընթացքում։ Կարծում եմ մենք հետագայում նույնպես ՄԱԿ-ի հետ աշխատելով կարողանանք ամբողջ Երևանում փոփոխություն իրականացնել։ Քաղաքապետարանի համար դա լրացուցիչ բեր չի, դա տնտեսումներ են, որոնք միան ժամանակ եւ որակ են ստեղծում լուսավորության եւ տալիս են նաեւ այդ բոլոր առավելությունները էներգախնայողության գնահատելու եւ այդ էներգախնայողության մոտեցումները կիրառելու ոչ միայն լուսավորության, այլ նաեւ այլ մունիցիպալ ծառայություններում։ Այն ինչ որ դրվեց Նուբարաշենում եւ Դավթաշենում, եթե մենակ այդ հաշվի առնենք եւ հաշվի առնենք, որ ասենք թե միջին օրեկան 4 ժամ կաշխատի կամ 5 ժամ կաշխատի համակարգը, տարեկան դա կբերի բազային գծի համեմատ մոտապես 20 միլիոն դրամի տնտեսում։ Ու պատկերացնում եք, որ հանգիստ 5 տարվա ընթացքում բոլոր ներդրումները կարող են իրաց գինը հանել։ Ծրագրի ծավալների նկատելի ավելացումը երկու կառույցների հաջողված համագործակցության ու նախագծի արդյունավետ իրականացման արդյունք է։ Փողոց առ փողոց կյանքի կոչվող ծրագիրն ընդլայնվեց ու քաղաքի երակներով տարածվեց, ապահովելով համալիր լուծումներ։ 15 թվականից սկսել ենք մենք համագործակցել, մինչև այս տարի, մինչև 5 տարվա ընթացքում մենք տեղադրել ենք քաղաքապետարանի հետ մոտավորապես 2400 լուսատու, իսկ այս նոր ծրագրով նույն քանակի լուսատու է տեղադրվելու միաժամանակ։ Մեր մեծ ծրագրի շրջանակներում արդեն 1800 լուսատու այս պայմանությամբ արդեն փոփոխվել է երկու վարչական շրջանում, սպասում ենք, որ նաև 700 լուսատու կգա եւ նախապատրաստում ենք նաև 800 լուսատուի փոփոխություն, որը կարծում ենք, որ մինչև տարվա վերջ այդ լուսատուները կլինեն եւ ընդհանուր առմամբ որպես նպատակ կարող ենք արձանագրել, որ տարվա վերջին, երբ որ ափոփենք մեր 2020 թվականի կատարված աշխատանքները, ընդհանուր առմամբ կունենանք մոտ 5000 լուսատուի փոփոխություն։ Մենք փորձեցինք դնել այդ մշակույթը որակյալ լուսատու օգտագործելու, որտեվ ինքը թվացյալ շատ ավելի թանկ է, այն ինչ որ շուկայում այսօր բարև արկա է, բայց ինքը հաստատ համապատասխանում է իր գնին ու իր հուսալության հաշվին հանգիստ հանում է իր գինը։ Դա այն չի, որ դու կդնես ինչ-որ էժան լուսատու մի օրվա համար եւ հետո կունենաս երկար ժամանակ գլխացավանք այդ լուսատուները վերանորոգելու կամ փոխարինելու համար։ Ծրագրի շնորհիվ քաղաքը ոչ միայն էլեկտրաէներգիա է խնայում, այլև բարելավում է լուսավորությունը, իսկ ավելի վառ լուսավորությունը նաեւ ավելի անվտանգ է դարձնում գիշերային երթևեկությունը։ Լուսավորությունը ավելի լավ է այն իմաստով, որ գիշերը հնարավոր ավելի լավ տեղաշարժվել։ Ոչ միայն Դավիթաշենում, ես կցանկանայի երևի բոլոր ամբողջ Երևանում, բոլոր թաղամասերում այդպես լինել։ Առաջներ տեսանելիությունն է լավ, հետ 7-ին տեսնելու համար։ Նոբարաշեն համայնքում ոչ միայն կոնկրետ այս կենտրոնական փողոցում, այլ մնացած բոլոր փողոցներում եւս LED լուսավորությունները քաշված են, անցորդների համար շատ հաճելի է, նաեւ առորդների համար։
վերականգնվող ֆոնդի խնայված միջոցներով ընթացիկ տարում LED լուսատուներով կփոխարինվի նաև Լենինգրադյան, Շիրազի, Հասրաթյան, Հակոբ Հակոբյան փողոցների, Գայի Պողոտայի, Կևյան կամրջի սկզբնամասից մինչև Բարեկամություն մետրոյի շրջակայքի, ինչպես նաև մի շարք այլ փողոցների արտաքին լուսավորությունը։ Մաքի զարգացման ծրագրի հիմնական նպատակն էր այդ կայուն մեխանիզմները ստեղծել եւ ցույց տալ բոլոր օգուտները նոր տեխնոլոգիայի կիրառման համար, որով քաղաքապետարանը կարող էր եւ որակը լավացնել փողոցային լուսավորության։ Դա անվտանգություն է երթևեկության եւ հետիոտների, դա սոցիալական ակտիվության համար պայմաններ են, դե քաղաքի գերավչությունը։ Հետիոտնի ու վարորդների անվտանգ երթևեկն ապահովելու համար քաղաքապետարանը նաև շուրջ 100 հետիոտնային անցումների լուսավորման նախագիծ է պատրաստել։ Ծրագրում ընդգրկվել են հիմնականում այն հատվածները, որտեղ վերջին տարիներին հաճախակի վրա երթեր են գրանցվել։ Մինչև այս տարվա վերջ մենք անցումներում կունենանք հատուկ տիպի լուսատուներ, որոնք կվարվեն ավելի երկար, և դա կլինի մեր այն քաղաքականության շարունակությունը, որ մենք ցանկություն ունենք, որ Երևան քաղաքը լինի անվտանգ քաղաքացիների համար, դա կլինի մեր լուսաֆորների տեղադրման որպես շարունակություն։ Նախատեսվում է, որ անցումների լուսավորությունը կլինի մոտավորապես 3 անգամ ավելի ուժեղ, քան միջին փողոցի լուսավորությունը, և նաև անցումների վրա կա պահանջ, որ ոչ միայն գետնի վրա լուսավորությունը ապահովի, այլ նաև մի գոտիով, ասենք մի մետր գետնից բարձր, այդտեղ էլ մոտավորապես 2 անգամ ավելի բարձր լուսավորություն։ Համակարգում առանցքային փոփոխությունները շարունակական են։ Եվրոպական միության, ինչպես նաև ՎԶԵԲ-ի հետ համատեղ իրականացվող ծրագրի շրջանակում էլ Երևանի 28 փողոցներում հեռակառավարվող լուսավորության համակարգ և էներգաարդյունավետ լուսատուներ կտեղադրվեն։ Ծրագրի շրջանակում կլուծվի նաև վերգետնյա մալուխային ցանցի հարցը։ Մութն ընկնելուն պես այսօր մայրաքաղաքը լուսավորում է շուրջ 65,000 լապտեր և գեղարվեստական լուսավորության ավելի քան 5,000 լուսակետ։ Երևանը գեղեցիկ է օրվա բոլոր ժամերին, բայց ինչպես հայտնի քաղաքային երգում է ասվում, Երևանը հմայիչ է հատկապես գիշերային ժամերին։